Այստեղ կիրառված է the bias cut կոչվող տեխնիկան, այսինքն կտորը 45 աստիճանի տակ է կտրվում, որպեսզի նման թեթև սիլուետ ստացվի։ Տեխնիկայի հեղինակը Մադլեն Վիոնեին է։ Այստեղ կան գոթական եւ թատերական տարրեր եւ սա միանշանակ Ալեքսանդր Մաքուինի ձեռագիրն է։ Խաղարկային էլեմենտներ, զքոն բրա կոչվածը, այս ամենը պատկանում է Ժան Պոլ Գատիեին։ Այստեղ հագուստը դիտարկվում է որպես ճարտարապետական օբյեկտ, Կրիստոբալ Բալենսիագանը միշտ ունեցել նմանատիպ մոտեցում։ Օդրի Հեբերնի հայտնի կերպարները, հեղինակը Օբեր դե Ժիվանշի։ Այստեղ շատ մեծ ուշադրություն է դարձված ասեղնագործությանը եւ կտորի հետ աշխատանքին, սա Պիեր Բալմենի ձեռագիրն է։ Հեսա հեյթերները կասեն it's not Balmain, it's Balma։ Կենդանական պրինտներ, համարձակ կտրվածքներ, Ռոբերտո Կավալլի։ Punk style, գլեչտե ткань, այս ամենը պատկանում է Վիվիան Վեսթվուդին։ Այստեղ եւս կա դրամատիզմ, բայց ռոմանտիզմի ուղեկցությամբ։ Կարծում եմ, սա Ջոն Գալիանոն է Մարջելայի համար։ Սա չճանաչել պարզապես հնարավոր չէ, Վալենտինոյի կարմիրն է եւ բրենդին բնորոշ էլեգանտ ոճը։ Սա հանրաճանաչ The New Look-ն է, բայց թող իմ հետևորդները գրեն, թե ում է պատկանում այդ կոնցեպտը։ Չմոռանաք հավանել այս վիդեոն, կիսվել ընկերների հետ եւ հետևել իմ էջին։